ծածկի երկն իմ սրտի իմ գեղանի սուրբ հողից երված սարերից փարված ծաղկունքիդ բույրով խենթացած արփած լեռների կանչով միշտ հպարտ կանգնած Վաստակաշատ մանկավար Ժամալիա Կարապետյանի անունը կրող մանկապարտեզի բացման արարողությունն է առաջին շարքերում նորակառույցի սաներն են հանուն, որոնց լավ ապագայի Կարապետյանների ընտանիքի 5 միլիոն դոլար ներդրմամբ սկիզբ է դրվել մանկապարտեզների կառուցման լայնածավալ ծրագրի հանրապետության 5 քաղաքներում։ Առաջին շինարարությունը սկսվեց Տաշիր քաղաքում, այն մանկապարտեզի տեղում, որը վթարայինության ամենաբարձր աստիճանը ստանալուց հետո դադարել էր գործել։ Այդպիսով նախադպրոցական կրթությունից զրկելով շուրջ 200 փոքրիկի կրթության ոլորտի նկատմամբ մշտապես հետևողական եւ ուշադիր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ որոշվեց հիմնովին լուծել այս խնդիրը օր-օրի վեր բարձրացող շինությունը երեխաներին երկար սպասեցնել չտվեց Արդեն այսօր մանկապարտեզի բացման արարողությանը մասնակցելու են եկել հայր և որդի Կարապետյանները, նրանց համար տոնը երկակի է, նախ հաջողվել է ընտանիքի մոր մանկավարժի ու բարերարներին հայրենասիրության բարձր արժեքներով դաստիարակած Ամալիա Կարապետյանի մեծ ցանկությունը կյանքի կոչել և հետո ըստ Կարեն Կարապետյանի կրթության ոլորտի զարգացումը պետք է սկսել հենց նախակրթարաններից, այդ իմաստով սա լավ սկիզբ էր, սա էր նաև պատճառը, որ բարերարներին համակել էր մի քանի զգացողություն, հպարտություն, ուրախություն, հուզմունք, ազգանվեր հերթական գործի հաջող ավարտն ու մանկապարտեզի գործունեության սկիզբ նորնելու էր եկել գուգարած թեմի հոգևոր առաջնորդը, ձեր գործերը վկայում են այն հավատքի մասին, որը դուք կրում եք ձեր հոգում ու սրտում, հայր և որդի Կարապետյաններին ուղված իր խոսքում ասում է սրբազան առաջնորդը, հավատքը սուտ է, եթե չի ուղեկցվում գործով, ավելացնում է վերջինս։ Երախտաբարդ ենք ձեզ, Կարապետյաններ, որովհետև միայն Տաշիրը չէ, որ փոքր հայրենիք է ձեզ համարում, այլ մեծ հայրենիքի համար եք դուք պայքարում ու աշխատում, որպեսզի մեծ հայրենիքի հիմքերը ավելի ամուր լինեն։ Խոսքը Սարգիս Կարապետյանինն է, եկել է շնորհակալություն հայտնելու, շնորհակալություն, որ որդիները, ապա նաև թոռները մեծանալով մանկավարժների ընտանիքում լսել են բարի խորհուրդներն ու այսօր հպարտության պարարտ հող ու վարար աղբյուր են։ Հնարավորությունների սահմաններում շարունակեք ձեր ազգանվեր գործը, իր զավակներին, իր գործը շարունակողներին, ընտանիքի հոր, առաջնորդի, բարերարի հերթական հորդորն է, եկել է հայրաբար ասելու, որ հպարտ է իր զավակներով։ Շնացնեն մեր հայրենիքը, ինչքան որ հնարավորություն ունեն։ Իհարկե նրանք դաստիարակվել են մանկավարժների ընտանիքում, նրանք լսել են մեր բարի խորհուրդները, հրատները, մեր դաստիարակությունը։ Ես իմ կողմից շնորհակալություն եմ հայտնում իմ որդիներին, թոռներին, որ նույն ճանապարհով են ընթանում, նույն գիծն են բռնել, ինչ որ իրենց հայրերը։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորին, ովքեր հարգեցիք, եկաք և միասին անցկացրեցինք այս օրը։ Ձմեր չկա, ձյուր չկա, միշտ կարում է ու կարում, մանուկների աշխարում։ Ինչ որ չի անում, պապս կա, ես կտարում, այլ զուկա։ Ելույթներից հետո այն ինչ փոքրիկները հասցրել են յուրացնել իրենց նոր տանը, իրենց հեքիաթների մոլորակում, արտասանեցին, ստիպեցին ժպտալ, շնորհակալ եղան ու իրենց ներկայությամբ վերահաստատեցին, որ օրհնյալ գործի արժանի շարունակողներն են լինելու։ Ահա եւ կտրվում է Կարմիր Ժապապենը, խորհրդանշելով շուրջ 200 փոքրիկի վառ, գունեղ, անհոգ, երջանիկ մանկությունն ու պիտանի հայորդի դառնալու տեսլականը։ Մանկապարտեզի առաջին սանը աղ ու հացը ձեռքին շտապում է բարերարներին դիմավորել, վաղվա աղ ու հաց ստեղծողների տուն ձեր ոտքը բարի լինի, փոքրիկը ասելիքը յուրացրած, բայց գլուխը կախ հյուրասիրեց, այդպիսով ճանապարհ բացելով իր մյուս հասակակիցների համար։ Օրհնեսի եւ պահպանեսի հացս, աղս, ջուրս եւ նախագրդարանս այս նշանով։
Օրհնության կարգից հետո ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հերթական անգամ շրջեց մանկապարտեզում։ Մանկապարտեզաշինության գործին բարի շարունակություն հաջորդի բարերարն ու հյուրերը բաժակ են բարձրացնում փոքրիկների վառ գալիքի համար։ Պատգամավորը խոստովանում է պետք է ճարտարապետեր, պետք է շինարար, այնինչ անգամ իր տան համար չի ստեղծել, ապահովել է փոքրիկների համար։ Սեյսմակայունություն, փայտանյութի, կահույքի բարձր որակ, հարմարավետ պայմաններ, մի խոսքով այն ամենն, ինչ անհրաժեշտ է, որպեսզի փոքրիկները մեծանան առանց թերարժեքության բարդույթի, վայելելով լիարժեք մանկություն և ստանալով որակյալ կրթություն։ Եթե մի անգամ սարկում ես, պետք է մարդավարի սարկես, ավելի լավ չանես մի բան, եթե անում ես, մարդավարի պետք է անես, և ներկի գույնից բազմաթիվ անգամներ փորձել եմ տարբեր գույներ, ստացել եմ այն, ինչ իմ պատկերացումների մեջ եղել է, նոր վերջնական տեսքի եմ բերել։ Այսինքն, անգամ այդ աուրան, եթե դուք նկատում եք ներսի, այդ գույնային գաման, ինքը տարբեր գույներ է, բայց գույների ներդաշնակություն ինքը ունի, այնպես չի, տարանջատված գույներ են, իրանք համալիրը, և այդ համալիրը դու պետք է ստանաս, այլապես կունենաս գույներ և խայտաբղետ մի հատ մթնոլորտ հետև, և այնպեսի գույներ, որ երեխայի երևակայությունը վառ մանուկ հասակից վառ ձևավորվի, և այստեղից պետք է ճաշակ ձևավորվի անգամ այս հարդարումից և այլն, իրա առաջի բազիսային պատկերացումները ճիշտ է տալիս իրեն, մեր պարտքը պետք է համարենք, և այս ուղղությամբ տանենք անհրաժեշտ աշխատանքներ։ Սա մեկ բառով, եթե ասեմ, կրթական համակարգի շղթայի առաջին օղակն է։ Այստեղից պետք է, իհարկե, այստեղի արդյունքները վաղը մյուսօրն են զգալու, բայց այստեղ պետք է հիմքերը ճիշտ դրվի երեխայի հոգեբանության մեջ, իր դասիրակության առումով, իրեն մոտ ճաշակ պետք է ձևավորվի, իրեն մոտ լայն հորիզոն պետք է ձևավորվի, որ վաղվա երիտասարդը դիմակայող լինի, մրցունակ լինի, ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Բացման արարողությունից հետո մարդաշատությունից շփոթված փոքրիկները հետ սետե անցան իրենց օրակարգին, երգեցին, պարեցին, հեքիաթների հերոսների հետ զվարճացան ու գնացին վայելելու իրենց նոր տունը։ Այսպիսի տոն շնորհիվ Կարապետյանների ընտանիքի հիմնադրած Տաշիր հիմնադրամի սպասվում է նաև Ստեփանավանում, Ալավերդիում, Սպիտակում և Վիճավանում։ Երկրորդ բացումը Ստեփանավանում է օրեր անց, մնացած մանկապարտեզների շինարարությունը շնորհիվ $5 միլիոն ներդրման ակտիվ շարունակվում է։ Սարգիս Գոգորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Տաշիր։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։